Հիշում եք ամռանը մի քանի եղբայրներ կային դրսից, մեր մեջ եղբայրակցության տարբեր երկրներից, այո, Լիբանանից Մարդուկին կային, Համբիկ եղբայրը, Իրակինը, Սեդաքույրը, այստեղ երկ երգեցին, ճիշտնահաս դուրս շատ էր եկել, մի քանի օր առաջ գրեցի ասցի եղբայրը երգը կա, մի հատ ուղարկի, որ ունենանք, ուղարկեց, բառերն էլ ուղարկեց, հետո ինձանից էլ խնդրեց մեր երգը այդ ահակրկին փոթորիկ, ասում է դա էլ մենք ենք շատ հավանել, դրա բառերը ուղարկեցի, մի խոսքով այսպես, եւ ինքը շատ ջերմ ողջույններ էր ուղարկում ձեզ բոլորից, սիրելի քույր եղբայրներ, փոխանցում եմ սիրով իր ողջույնները, այո, թող Տերը բոլորիս օրհնի իր զավակներին աշխարհի տարբեր անկյուններում։ Այսօր պետք է ընթերցենք Պողոս Առաքյալի թուղթը Ֆիլիպեցիներին եւ մի քանի հատված կընթերցենք այդ թղթից եւ կխոսենք Հիսուսի խոնարհության մասին, կխոսենք, որպեսզի մենք էլ նմանվենք Հիսուսին։ Մենք շատ Աստծո խոսքից ահագին տներ գիտենք, համարներ գիտենք, բայց շատ հաճախ, երբ որ ավելի մոտիկից ենք զրուցում մեր եղբայր քույրերի հետ, շատերս այդ խոսքը գիտենք, անգիր գիտենք, բայց որպես, ասես, նշանաբան, որպես լոզունգ, բայց շատ հաճախ մարդիկ կան, որոնք չեն հասկանում ինչ է դրա տակ գրված։ Օրինակ Աստծո խոսքը ասում է, որ Սուրբ Հոգին երկրի վրա եկեղեցին ստեղծել է, որպեսզի մարդը ամեն հավատացյալ այդ եկեղեցու մեջ մեծանա հավատով աճի մինչև, աճի մինչև այնքան, մինչև Քրիստոսի կատարյալ հասակին։ Ինչ աշնակում Քրիստոսի կատարյալ հասակ։ Մենք այսպես պետք է մտածենք սրա մասին, այսինքն մենք ամբողջովին պետք է նմանվենք Հիսուս Քրիստոսին։ Հասակ չի նշանակում քանի մետր, սանտիմետր էր, այն նշանակում է, որ Քրիստոսի հոգևոր աստիճանին պետք է մենք հասնենք։ Կամ մեկ ուրիշ տեղ ասում է Պողոս Առաքյալ, ասում է, նմանվեցեք ինձ, ինչպես ես Քրիստոսին։ Մենք հրամանք ունենք Քրիստոսին նմանվելու։ Մենք այսպես Աստծո խոսքի մեջ այսպես շատ տեղեր կա, որ մենք պետք է նմանվենք Քրիստոսին, ասում մեկ միտք, նույն միտքը ունեցեք Քրիստոսի մեջ, մենք Քրիստոսի միտքը ունենք, ասում Պողոս Առաքյալը, եւ մենք այս ամեն ինչը ասում ենք, բայց շատ չենք անդրադառնում ինչ ասա նշանակում։ Այսօր այդ ինչ ա նշանակում, դրանից ամենակարևոր մի բանի մասին կխոսենք, Քրիստոսի խոնարհության մասին կխոսենք։ Նախ եւ առաջ կարդանք Ֆիլիպեցիների թղթի առաջի գլխից Սամվել 27 տները, հետո երկրորդ գլխից կկարդանք հիմնականում։ Որպեսզի ինձանով ձեր ուրախությունը ավելի առավել լինի Հիսուս Քրիստոսով, երբ վերստին կամ ձեզ մոտ, այն թե Քրիստոսի ավետարանին վայել ձևով քայլեցեք, որպեսզի երբ գամ տեսնեմ, իսկ եթե հեռու լինեմ, լսեմ ձեր մասին, որ դուք կայուն մեկ հոգով ու մեկ մտքով միասնաբար պայքարում եք ավետարանի հավատի համար։ Պողոս Առաքյալը այս նամակը գրում էր, երբ որ ինքը բանտում էր, եւ բանտում նստած չգիտեր ինչ ա լինելու, միգուցե իրան սպանեին, միգուցե այդպես նստած մնար, բայց ինքը հոգս ա անում իր եղբայր քույրերի համար։ Եվ այս նամակը, որ գրելա, դրա մասիննա, եւ քանի որ ինքը հույս ունի, որ կտեսնի իրանց, բայց ասում են, նույնիսկ եթե ձեզ չտեսնեմ, մի երազանք ունեմ, որ դուք միասնական լինեք, մեկ հոգով, մեկ մտքով, այն ավետարանը, որ քարոզել էր ինքը, այդ ավետարանի հավատով։ Հիմա երկրորդ գլխից կկարդանք. Ապա իմ ուրախությունը կատարյալ դարձրեք միաբան լինելով,
նույն սերն ունենալով մեկ հոգով ու մեկ մտքով, երկուսի երկուսը։ Ապա իմ ուրախությունը կատարյալ դարձրեք միաբան լինելով, նույն սերն ունենալով մեկ հոգով ու մեկ մտքով, թող ոչ մի բան հակառակությամբ կամ սնապարությամբ չարվի, այլ խոնարությամբ ամեն մեկը մյուսին իրենից ավելի լավը համարի։ Ձեզանից յուրաքանչյուրը միայն իր շահը չփնտրի, այլ նույնպես ուրիշների շահը։ Նույն միտքը թող լինի ձեր մեջ, ինչ որ Քրիստոս Հիսուսի մեջ էր։ Նույն միտքը թող լինի ձեր մեջ, ինչ որ Հիսուս Քրիստոսի մեջ էր։ Կան թարգմանություններ, որ այս մտքի փոխարեն գրված է զգացողությունները։ Նույն զգացողությունը թող լինի ձեր մեջ, ինչպես որ Քրիստոսի մեջ էր։ Բայց միտքն էլ, զգացողությունն էլ, հեսա որ շարունակությունը կարդանք, կտեսնենք, որ համարյա նույն բանն ունի այստեղ։ Ինչի մասին է խոսքը։ Նույն միտքը թող լինի, սա 2:5-ն է, նույն միտքը թող լինի ձեր մեջ, ինչ որ Քրիստոս Հիսուսի մեջ էր, որ Աստծո կերպարանքն ունենալով Աստծուն հավասար լինելը հափշտակություն չհամարեց, այլ իր անձը ունայնացրեց ծառայի կերպարանք առնելով, մարդկանց նման եղավ, և մարդու կերպարանքով լինելով ինքն իրեն խոնարհեցրեց, մահվան հնազանդվեց, անգամ խաչի մահվան։ Դրա համար էլ Աստված նրան խիստ բարձրացրեց և նրան տվեց մի անուն, որ բարձր է բոլոր անուններից, որ Հիսուսի անվանն առաջ ամեն մի ծուն խոնարհվի երկնքում, երկրի վրա և երկրի տակ, և ամեն լեզու խոստովանի, թե Հիսուս Քրիստոսը Տեր է Հայր Աստծո Փառքի համար։ Մեր բոլորի մեջ պետք է լինի նույն մտքերը, նույն գաղափարները, նույն զգացողությունները, ինչ որ Հիսուս Քրիստոսի մեջ էր, ասում է Աստծո խոսքը։ Ինչ էր ծա, որ Աստծու կերպարանք ունենալով Աստծուն հավասար լինելը հափշտակություն չհամարեց։ Ինչ ասա նշանակում, սիրելի եղբայրներ, սիրելի քույրեր, Քրիստոսը Աստծուն հավասար էր։ Ինչ նշանակում Աստծուն հավասար, ոնց կարա ինչ որ մեկը Աստծուն հավասար լինի։ Աստված միակն է և իրան հավասար ոչ մեկը չկա։ Սա մեր բառերով ուզում է սովորացնի Պողոս Առաքյալը, մի քիչ մարդկային մտքով ուզում է մեզ ասի, որ Հիսուս Քրիստոսը նույն Աստվածն է, որտև Աստծուն հավասար անհնար է մի բան լինի։ Բայց քանի որ մարդ դարձավ, ահա այդ մարդ դառնալու պրոցեսի ընթացքում ասում է Աստծուն հավասար լինելով, այսինքն Քրիստոսը Աստված լինելով մարդ դարձավ, և այս Աստված լինելը հափշտակություն չհամարեց։ Ինչ նշանակում հափշտակություն չհամարեց։ Մի բանը, որ բնականից չի, մարդը ձեռք է բերում, պայքարում է դրա համար, հա, սա ձեռքբերովի բան է, հափշտակություն կամ գողանում է կամ մի բան, սա այսինքն բնականից իրենը չի։ Քրիստոսը բնությամբ Աստված էր, հափշտակություն չէր իր համար Աստծուն հավասար լինելը։ Ինքը չէր պայքարել, որ հավասար լինի, չէր, ուրեմն, տառապես սրա համար, ուզում էր հափշտակել Սատանան Աստծուն հավասար լինելը, նա ուզում էր հափշտակել, բայց կործանվեց։ Ահա, տեսնում ենք, որ Քրիստոսը այս բանը իր համար բնական էր և նորմալ էր, և իր համար, ուրեմն, բան էր։ Դրա համար, քանի որ նա այսպես Աստված էր, կատարյալ Աստված էր, Հայր Աստծուն հավասար, ինքը ասում է, այս ամեն ինչը հավասար լինի հափշտակություն չէ, այլ իր անձը ունայնացրեց ծառայի կերպարանք առնելով, մարդկանց նման եղավ։ Այսինքն Քրիստոսը իր անձը ունայնացրեց, ունայնացնելը նշանակում է կատարյալ դատարկվեց։ Ինչ ասա նշանակում, երբ որ մարդ դարձավ Քրիստոսը, չդադարեց Աստված լինելուց, բայց Աստվածային բոլոր ոչ թե հատկանիշները, այլ առավելությունները մի կողմ դրեց, հա, գտա բառը, այն բոլոր առավելությունները, որպես Աստված ինքը ուներ, այդ ամենիչից ինքը հրաժարվեց կատարելապես, ունայնացրեց իր անձը, դատարկվեց, հունարեն կենոզիս բառնա, դատարկվել, ամբողջությամբ դատարկվեց իր Աստվածությունից, այս իմաստով, այսինքն
հրաժարվեց աստվածային բոլոր, ուրեմն հնարավորություններից, առավելություններից եւ այլն։ Ինչպեսի խոնարհություն, չէ՞։ Մինչև առաջ անցնելը ուզում եմ մի հատ ամեն մեկս մեր մասին մտածենք, ով է մեզ Աստծուն հավասար մեզանից։ Ով է մեզանից հրեշտակին հավասար։ Միգուցե կան մեր մեջ մարդիկ, որոնք Գրիգոր Լուսավորիչ են հավասար, Տիրամորն են հավասար, միգուցե կան, ես չգիտեմ, ես այդպեսին չեմ, բայց մենք չգիտենք։ Բայց դուք մտածեք ամեն մեկը ձեր համար, ասեք օրինակ ես Գրիգոր Լուսավորչին հավասար եմ, տեսեք Քրիստոսը Աստված լինելով ամբողջովին իր բոլոր այդ պաշտոններից, առավելություններից, պրիվիլեգիա ոնց է հայերեն, հա, արտոնություններից հրաժարվեց, իսկ մենք հրաժարվում ենք, դե պայքարում ենք մեր արտոնությունների համար, մեր անվան համար, մարդը ամեն մեկս մեզ Սուրբ Հոգին փոխանակ լսենք, Սուրբ Հոգին ասում է ոմանց ավետարանիշներ դրեց, ոմանց վարդապետներ, ոմանց առաքյալներ, ամեն մեկս մեզ աստվածաբան ենք կարգում, մենք ինքներս մեզ քարոզիչ ենք կարգում, ավետարանիշ ենք կարգում, փոխանակ խոնարհվենք Քրիստոսի պես, փոխանակ բոլոր այդ առավելություններից Քրիստոսի նման խոնարհեցնենք, դատարկենք այդ ամեն ինչից, ինքներս մեզ այսպես բարձրացնում ենք եւ պայքարում ենք մեր անվան համար, պայքարում ենք մեր դիրքերի համար, ատամներով, ոտերով, ձեռներով, չգիտեմ ոնց, սա Քրիստոսի խոնարհության ճիշտ հակառակն է, ճիշտ հակառակն է։ Քրիստոսը Աստծուն էր հավասար եւ ուրեմն դատարկվեց, ունայնացրեց իր անձը։ Սա լավ օրինակ է մեզ համար, որպեսզի մենք նույնը անենք։ Քրիստոսը, որ Աստված էր, իսկ մենք ստեղծված ենք, մարդ ենք, կարող ենք նույնը անել։ Քրիստոսի հոգին խնդրենք, որպեսզի նույն հոգիով ապրենք այս աշխարհի մեջ։ Նույն միտքը թող լինի ձեր մեջ, ինչպես Քրիստոս Հիսուսի մեջ էր, որ Աստծո կերպարանքն ունենալով Աստծուն հավասար լինելը հափշտակություն չհամարեց, այլ իր անձը ունայնացրեց, ծառայի կերպարանք առնելով մարդկանց նման եղավ։ Սրանով չավարտվեց Քրիստոսի խոնարհությունը։ Նայեք, եւ մարդու կերպարանքով լինելով ինքն իրեն խոնարհեցրեց, ուրեմն Աստված լինելով ինքն իրեն ունայնացրեց, հիմա էլ ասում մարդու կերպարանք, մարդ դառնալով ինքն իրեն խոնարհեցրեց, որպես մարդել խոնարհեցրեց։ Մի հատ էլ կարդամ, ուշադիր լսեք, 6-7-ն է, 8-ը։ Աստծո կերպարանքն ունենալով Աստծուն հավասար լինելը հափշտակություն չհամարեց, 7-րդ տունն է, 2-րդ գլխի, այլ իր անձը ունայնացրեց, ծառայի կերպարանք առնելով մարդկանց նման եղավ, այսինքն դատարկվեց, ունայնացրեց իր անձը, բայց մարդկանց նման եղավ, ոչ թե հրեշտակների, ոչ թե քերովքների, ոչ թե սովորական մարդկանց նման դարձավ, ստեղծվածների այդ մարմին հակավ, եւ մարդու կերպարանքով լինելով ինքն իրեն խոնարհեցրեց։ Ո՞նց խոնարհեցրեց։ Քրիստոսը կարող էր, չէ՞, ծնվել որպես կայսրի որդի, այն ժամանակ Հռոմն էր աշխարհին տիրում, կարող էր ծնվել որպես հռոմեացի կայսր, կարող էր, թե չէ, թագավոր էր, չէ՞, ինքը կարող էր ծնվել որպես հուն, ամենամեծ փիլիսոփա, չէ՞, ամենամեծ գիտնական, հրաշագործ, եսիմինչ, ինչ եղավ, այսպես եղավ, խոնարհեցրեց, Հրեաստանում ծնվեց, մի հատ հռոմեական, մի հատ գավառ, մոլորված, կորած, այն ժամանակվա էլի աշխարհի իմաստով, այդտեղ էլ կարող էր ծնվել թագավորի պալատում, չէ՞, մոգերը որ եկան, գնացին Հերոդեսի մոտ, գնացին թագավորի պալատ, մարդկային իմաստությամբ վարվեցին, իրանք շատ իմաստ ունեին, ասեցին հրեաներին թագավոր է ծնվել, գնանք պալատ, իրանք չգիտեին Աստծո խոնարհությունը, իրանք մարդկային մեթոդներով էին, երբ որ գնացին պալատ, Աստծո չէր երևում, հետո պալատից դուրս եկան, նորից Աստծո լուսավորեց, տարավ դեպի ուր, գոմ, սովորական տեղել չէր ծնվել Քրիստոսը, ամենա անասունի վայրում էր ծնվել, մարդը լինելով իրան խոնարհեցրեց։ Ես ուզում եմ այս
Մենք մտածենք էլի, մեր Տերը ոնց է իրան խոնարհեցնում, մենք այսպես ասում ենք, անցնում ենք։ Բայց մենք ինքներս չենք խոնարհվում, որովհետև չենք պատկերացնում ինչ ասա։ Մենք մեզ չգիտեմ ում հետ ենք համեմատում, բայց այսպես է։ Ահա Տեր Աստվածը ոչ միայն հրաժարվեց իր բոլոր ամեն ինչից, այլև մարդ դառավ և հրաժարվեց մարդկային ամեն տեսակի փառքից, պատվից և այլն։ Ծնվեց աղքատ մի հատ ընտանիքում, ծնվեց նույնիսկ ոչ նորմալ պայմաններում, այլ գոմի մեջ, անասունի գոմի մեջ ծնվեց, տեղ չկար իրանց համար։ Եվ ինքը ոչինչ չօգտագործեց իր աստվածային զորության։ Ծնվելուց հետո անմիջապես փախստական դառավ, այդ օրենքի բաները կատարելով թլպատվել է այդ տաճարին ընծայվելը, բան էս ամեն ինչը կատարելուց հետո փախստական դառան, որովհետև այս աշխարհի իշխանները որոշել էին Քրիստոսին ոչնչացնել, ստիպված փախան, փախստական եղան, ուրիշ երկրում ապրեցին, տարապեցին, հետ եկան և այլն, և Քրիստոսը մինչև 30 տարեկան ցույց չէր տալի իրով լինելը, սովորական հյուսնի պես ապրում էր, շինարարի պես ապրում էր, հնազանդ լինելով իր ծնողներին, շնոր գտնելով մարդկանց մեջ, խոնար, բարի, որպես մարդ էր ապրում։ Եվ Կանայի հարսանիքում առաջ հրաշքը, որ արեց, տիրամայրը երբ որ խնդրեց, ասում է, իմ ժամանակը դեռ չի եկել։ Չէր ուզում հրաշքանալ, որովհետև ժամանակը դեռ չէր եկել։ Ինքը մինչև վերջ խոնարհվում էր Աստծո, Հայր Աստծո հրամանին։ Երբ որ Աստված չէր հրամայել իրան հրաշքանի, չէր անում։ Տիրամորը ասեց, ի՞նչ ես ուզում ինձանից, ով կին, իմ ժամանակը դեռ չի եկել։ Իրա ժամանակը չէր, բայց լսելով տիրամոր խոնարվելով որպես մարդ իր ծնողի առջև, այդ հրաշքը կատարեց և իր փառքը հայտնվեց այդ օրը։ Բայց տեսնում ենք, որ Քրիստոսը ահա այսպես մարդու կերպարանք լինելով ինքն իրեն խոնարեցրեց, մահվանը հնազանդվեց անգամ խաչի մահվան։ Ուրեմն ոչ միայն թույլ տվեց, որ մարդիկ իրեն ծեծեն, թքեն իրա վրա, մի խոսքով գիտեք այդ ամեն ինչը, մատնեն իրան, անարգեն, ասում է, ինչ են ասում մարդիկ, ով եմ ես, աշակերտները շատ էին սիրում իրենց վարդապետին, ասում էին, մեկը ասում է, դու ես այի Մարկարեն ես, մեկը ասում է, Հովանես Մկրտիչն ես, հարություն առած, մեկը ասում է, Եղիան ես, մեկը ասում է, ես, մեկ, բայց ուրիշ բաներ էին ասում Քրիստոսի մասին, այս բաները չասեցին աշակերտները, ասում էին դև կամեջը, ասում էին խելագարը, ինչ ասես ասում էին, չէ, և Քրիստոսը թույլ էր տալի, որ ասեին, մի վարկյանում կարող էր ոչնչացնել բոլոր այդ իրա դեմ բերան բացողներին։ Հիշում եք, ասես Պետրոսին, ասես քեզ թվում է չեմ կարա, հենց հիմա ասեմ 12 գունդ հրեշտակ գա և բոլորին ստե ոչնչացնեն։ Կարար չէր օգտագործում ինքը, ինչ էլ որ օգտագործում էր ուրիշներին ծառայելու համար, երբ ծառայի կերպարանքը, որ առել էր, ծառայում էր բոլորին, ամբողջ աստվածային զորությունը մենակ մարդկանց էր ծառայում, ինքը իր համար ոչ մի բան չարեց, ոչ մի բան, ընդհանրապես, այդպես մինչև վերջ իր անձը խոնարեցրեց և ունայնացրեց։ Եվ հնազանդվեց մինչև մահվանը, անգամ խաչի մահվանը։ Դրա համար էլ Աստված նրան խիստ բարձրացրեց և նրան տվեց մի անուն, որ բարձր է բոլոր անուններից։ Ստե ինչ ա գրած։ Անգամ սրանից հետո, որ ինքը իշխանություն էր մահվան վրա, կյանքի վրա, ինքն էր հարությունը կյանքը, թույլ հնազանդվեց մինչև մահվան, խաչի մահվան, ամենաանարգ, ամենատարապյալ մահվան, դրանից հետո ինչ եղավ։ Ասում Աստված նրան բարձրացրեց, ինքը իրան չբարձրացրեց դրանից հետո։ Նույնիսկ դրանից հետո, իր ամբողջ Աստծո կամքը կատարելուց հետո, դրա համար էլ Աստված նրան խիստ բարձրացրեց, ասում է։ Այսինքն Հիսուսը ինքը իրան չբարձրացրեց, ինքը իրան չփառավորեց, սպասում էր Աստծուն, սպասում էր հորը, ինքը իրոք խոնարհվել էր, իրոք դատարկվել էր, իրոք մարդ, որպես մարդ լինելով էր մինչև վերջ խոնարհվել։ Տեր Աստվածը իրան բարձրացրեց, Հայր Աստվածը, նրան խիստ բարձրացրեց, ձեզ նև նրան տվեց մի անուն, որ բարձր է բոլոր անուններից, նույնիսկ անուն չվերցրեց Քրիստոսը իրա վրա, այս սպասեց մինչև Աստված իրան անուն տա։ Այդ անունը, որ Քրիստոսը ստացավ, Հայր Աստվածը տվեց իրան, ինքը չվերցրեց, ոչինչ չէր վերցնում, ամեն բան Աստծուց էր ստանում, բայց իրավունք ուներ վերցնելու, բայց այդ իրավունքից էլ էր հրաժարվել։ Որ Հիսուսի անվան առաջ ամեն մի ծունք խոնարհվի երկնքում, երկրի վրա և երկրի տակ, և ամեն լեզու խոստովանի, թե Հիսուս Քրիստոսը Տեր է,
հայր Աստծո փառքի համար։ Եվ այս բոլոր երկրպագությունները, խոնարհությունները այս 10-րդի մասն է խոսքը, որ Հիսուսի անվան առաջ ամեն մի ծունկ խոնարհվի երկնքում, երկրի վրա, երկրի տակ։ Այս բոլոր երկրպագությունները, խոնարհությունները Հիսուսին ինչի համար է, հայր Աստծո փառքի համար, իր համար չի։ Մի հատ էլ կարդամ ես հատվածը, մի հատ տենանք Հիսուսը ոնց խոնարհվեց։ Թող ձեզանից յուրաքանչյուր հինգը միայն նույն միտքը թող լինի ձեր մեջ, ինչպես Քրիստոս Հիսուսի մեջ էր, որ Աստծո կերպարանք ունենալով, Աստծուն հավասար լինելը հափշտակություն չհամարեց, այլ իր անձը ունայնացրեց ծառայի կերպարանք առնելով, մարդկանց նման եղավ, և մարդու կերպարանքով լինելով ինքն իրեն խոնարհեցրեց, մահվանը հնազանդվեց, անգամ խաչի մահվան, դրա համար էլ Աստված նրան խիստ բարձրացրեց և նրան տվեց մի անուն, որ բարձր է բոլոր անուններից, սա 2:9 տունն է, հիմա սրա համար կարդամ ձեզ ինչ ա գրում Պետրոս առաքյալը այս թեմայով, Ա Պետրոս 5:6, ուրեմն խոնարհվեցեք Աստծո հզոր ձեռքի տակ, որպեսի ձեզ ժամանակին բարձրացնի։ Տեսեք, այն ինչ որ Հիսուսը արեց, Պետրոս առաքյալը ճիշտ Հիսուսի արածը, ասում է դուք էլ արեք։ Այստեղ կարդում ենք, Պողոս առաքյալը գրում է, որ Հիսուսը ինք մարդ լինելով ինքը իրեն խոնարհեցրեց, դրա համար էլ Աստված նրան խիստ բարձրացրեց։ Իսկ Պետրոս առաքյալը ասում է, ուրեմն խոնարհվեցեք Աստծո հզոր ձեռքի տակ, որպեսի ձեզ ժամանակին բարձրացնի, իր ժամանակին բարձրացնի, Աստծո հաճելի ժամանակին, ճիշտ ժամանակին։ Պետք չէ ամեն մեկս ինքներս մեզ բարձրացնենք, ինքներս մեզ փառավորենք, մեր գործը խոնարհվելն է, Քրիստոսի նման խոնարհվելը, որպեսի հայր Աստվածն էլ Քրիստոսի նման մեզ բարձրացնի, երբ որ ժամանակը լինի։ Եվ ամեն լեզու խոստովանի, թե Հիսուս Քրիստոս Տեր է հայր Աստծո փառքի համար։ Քրիստոսը այս բոլոր անունները, բոլոր այս բաները, որ հայր Աստվածը տվեց իրեն, այս մեծագույն անունը, որ երկնքում, երկրի վրա, երկրի տակ սենց անուն չկա, նույնիսկ սա օգտագործում էր հոր Աստծո փառքի համար, իրեն այդ փառքը չէր հետաքրքրում։ Սա է ճշմարիտ խոնարհությունը, սա է ճշմարիտ նմանությունը Քրիստոս Հիսուսին, որ եկեղեցին Սուրբ Հոգին ուզմա, որ մենք այսպես լինենք։ Հիմա տեսնենք, այս Պողոս առաքյալը չակերտավոր ասած, չակերտավոր եմ ասում, չոգևորվեք, սենց մեծ-մեծ որ խոսում է, ինք արդյոք է սրա տերն է, թե ոչ։ Շարունակենք կարդալ 3-րդ գլխից։ Թեև ես էլ կարող էի մարմնով բարձրանալ, սա էլ արդեն բացատրում է Պողոս առաքյալը Քրիստոսի Հոգին ոնց է իր հետ գործել։ Ես կարող էի մարմնով բարձրանալ, եթե մեկ ուրիշը կարծում է, թե կարող է վստահություն ունենալ մարմնի կողմանից, ես առավել ևս, թլպատված 8-րդ օրը Իսրայելի ազգից, Բենյամինի ցեղից, եբրայեցի եբրայեցիներից, օրենքին նայելով փարիսեցի, ինչ նախանձախնդրությանն է վերաբերվում, եկեղեցուն էի հալածում, օրենքով եղող արդարության դեպքում անբասիր էի, օրենքին նայելով, հին ուխտին նայելով, Պողոս առաքյալը կատարյալ մարդ էր, կատարյալ հավատացյալ էր, ինքն ա գրում, օրենքին նայելով անբասիր էի, օրենքի արդարությունով, բայց, լավ մի հատ էլ կարդամ, օրենքով եղող արդարության դեպքում անբասիր էի, բայց այն ինչ շայր ինձ համար կորուստ համարեցի Քրիստոսի համար, արդարև ամեն ինչ վնաս եմ համարում Տեր Հիսուս Քրիստոսին ճանաչելու գերազանցության համար, որի համար ամեն բանից զրկվեցի և դրանք աղբ եմ համարում, որ Քրիստոսին շահեմ։ Տեսեք, Պողոս առաքյալը ինչ ճշգրիտ աշակերտն է Հիսուս Քրիստոսի։ Հովանես Ոսկեբերանը Քարոզնայից մեկում ասում է, ինչ որ Պողոսն է ասում, իմացեք, որ Քրիստոսն է ասում։ Մեկ ուրիշ տեղ էլ ասում է, Պողոսը Քրիստոսի բերանն է, Պողոսի ամեն ասածը կարծես Քրիստոսն է ասում, մենք այսպես պետք է կարդանք, և Պողոսը, որ նկարագրում էր Քրիստոսի խոնարհությունը, ինքը նույն բանն է արել,
միայն չի նկարագրում, մեր նման մենակ չի կարոզում, խոնարհվում էլ է, և բացատրում է, թե ոնց է խոնարհվել, ես էլ գիտեք, չէ ինչ է բացատրում, մեկ ուրիշտեղ աստեղ չեմ հիշում, ասում է հիմարաբար եմ խոսում, որ այդ իրա պարծենում է, իրա փարիսեցի լինելով, հրեա լինելով, օրենքով արտալ, որպեսի ասում եմ մի քանիսին շահեմ, որպեսի դուք հասկանաք էլի, որնա ճիշտ, որնա սխալ, էլի ծառայում է մարդկանց համար, ճիշտ իրա տիրոջ Քրիստոսի նման, աղբ եմ համարում, ամեն ինչից զրկվեցի, և որ Քրիստոսին շահեմ, և նրա մեջ գտնում եմ, ոչ թե իմ արդարությունն ունենալով, որ օրենքից է, այլ այն, որ Քրիստոսի հավատից է, այն արդարությունը, որ Աստծուց է հավատով, Պողոս առաքյալը մերժեց օրենքը կատարելով օրենքի արդարությունը, ավելի լավ արդարություն, ոչ թե դա վատ բան է, շատ լավ բան է, եկեք խոստովանենք, որ մենք դա էլ չունենք, բայց ինքը հրաժարվեց, որպեսի Աստծուց ստանա իր արդարությունը, իրա բոլոր պատիվներից, անուններից, այսպես բաներից հրաժարվեց, արժեքներից և այլն, որպեսի Աստված իրեն արժևորի, Աստված իրեն բանանի, Քրիստոսին շահելու համար, այդ հավատի ձևող արդարության համար, որ ճանաչեն նրան և նրա հարության զորությունը և նրա չարչարանքների հաղորդակցությանը, նրա մահվան կերպարանակից լինելով, որպեսի մեռելների հարությանը հասնեմ, նույնիսկ Պողոս առաքյալը այդենց մահվան կերպարանք առավ, այնպես ճիշտ, այնպես ինչպես Քրիստոս ասում է, մահվան չարչարանքներին հաղորդակից լինելով, մեկ ուրիշտեղ էլ գրում է, որ ես Քրիստոսի չարչարանքների նշանները ունեմ իմ մարմնի վրա, ճիշտ նմանվել էր համարյա լրիվ իր տիրոջն էր նմանվել, դրա համար էլ ահա այսպես եկեղեցին բարձրացրեց Պողոս առաքյալին, և գիտեք, որ եթե հատուկ չեն նշում Պետրոս առաքյալը, Հովանես, եթե ասում են առաքյալը, հասկանում են, որ Պողոսի մասին է խոսքը, կատարյալ առաքյալ դառավ, այսպես է գրականության մեջ քրիստոնեական, հե հին դարերից գալիս է, երբ որ ասում են առաքյալն ասում է, առաքյալն ասում է, 99.9%-ը Պողոսին նկատին է, մեկ-մեկ է, որ խստում է ուրիշ առաքյալի, որ ասում են առաքյալն ասում է, իմացեք Պողոսի մասին է խոսքը, ահա Քրիստոսի կատարյալ նմանությունը, ոչ թե արդեն հասել եմ, ոչ էլ արդեն կատարյալ եմ, այլ հետամուտ եմ, ձգտում եմ, այսինքն, որ ձեռք բերեմ այն, ինչի համար Քրիստոսի կողմից ներգրավեցի, եղբայրներս, ես չեմ համարում, թե արդեն հասել եմ, բայց այս մի բանն եմ անում, որ հետևում մնացածերը մոռացած, առջևում եղածներին եմ ձգտում, դեպի նպատակակետին եմ վազում, Հիսուս Քրիստոսով Աստծո բարձր կոչման մրցանակի համար, եկեք մենք էլ, որ կատարյալ ենք ուզում լինել, այսպես մտածենք, և եթե ամեն բանում այս ձևով մտածենք, Աստված դա ձեզ էլ կհայտնի, չեմ ուզում ամբողջ թուղթը կարդամ, ամբողջ թուղթը սրա մասին է, հիշենք, որ բանտից էր գրել, հիշեք, որ Պողոս առաքյալի դարդ ու ցավը, որպեսի իր եղբայրները, քույրերը Աստծով այս նույն խոնարհությանը ձգտեն, ոնց որ Քրիստոսը խոնարհվեց, և որպեսի ուրախություն լինի, կատարյալ ուրախություն լինի, որպեսի աղ ու լույս լինեն ամբողջ աշխարհի համար, եկեք մենք էլ ինչ որ եղել է չեղել մոռանանք, մի կողմ թողենք, նայենք մեր նպատակին, նայենք Քրիստոսի կատարյալ հասակին հասնելու այս հրամանին, որ Աստված տվել է մեզ, և այս Աստծուն նմանվելը Քրիստոսի կատարյալ հասակին հասնելու ճանապարհը Պողոս առաքյալը այսօր մեզ բացատրեց, սա խոնարհությունն է, ինչքան շատ խոնարհվենք, այնքան շատ կբարձրացնի Աստված մեզ, ինչքան ուզենանք բարձրացնենք, ինչքան ուզենանք պաշտոններ, կոչումներ, բաներ հափշտակենք, այնքան Աստված երես կթեքի մեզանից, մեր նպատակին հասնելու ամենակարճ և միակ, ոչ միայն ամենակարճ, այլև միակ ճանապարհը խոնարհությունն է, Քրիստոսը Աստծուն հավասար էր, ով է մեզանից Աստծուն հավասար, ոչ մեկս, Քրիստոսը Աստծուն հավասար լինելով հափշտակություն չհամարեց, ինչ ենք մենք մեզ տարբեր տեսակի բաներ, կոչումներ, պաշտոններ, այսպես բաներ վերագրում, հափշտակում ենք, Սուրբ Հոգու նվերները կարծես հափշտակություն լինի, չենք կարողանում խոնարվել, եթե Աստված ինչ-որ մի շնոր է տալի մեզ, դրանով մենք հպարտանում ենք, ցուցադրում ենք ամենտեղ, մենք չենք կարողանում խոնարվել, Տեր Աստվածն էլ մեզ խղճալով քիչ է մեզ շնորներ տալիս, որովհետև գիտի, եթե շատ շնորներ տա, հլ ես չտվածով այսպես հպարտենք, մեծամիտ ենք և այլենք, բավորտա ինչ կլնի, բայց եթե խոնարվենք, Աստված առատաձեռն Աստված է, բոլոր շնորները կտա մեզ, և մենք կարող ենք ավելի խոնարվել, ամեն շնորհը ստանալուց ավելի խոնարվել,
եւ ուրեմն Քրիստոսին նմանվել, որը որպես կատարյալ մարդ խոնարհեցրեց իր անձը։ Հեզ, աղքատ, համեստ ապրեց, որ ճիշտ օգտագործեց անձամբ իր համար, ամեն բան օգտագործեց Աստծո փառքի համար։ Մահվան խաչի մահը հանձնարավ եւ նույնիսկ դրանից հետո ինքը իրան չբարձրացրեց, սպասեց մինչեւ հայրը իրան բարձրացնի, եւ այն անունը, որ Տեր Աստված իրան տվեց, ինքը օգտագործեց միայն հայր Աստծո փառքի համար։ Այս կատարյալ խոնարհության մասին մտածելով, որոճալով ամբողջ շաբաթ անցկացնենք եւ հաջորդ կիրակի մոտենանք Սուրբ Հաղորդությանը, եւ այս Սուրբ Հաղորդությունը, որ Քրիստոս այնքան խոնարհեցրեց իրան, որ նույնիսկ թույլ է տալի, որ մենք, որ մարդիկ ձեռքերով իրան բռնեն, տնեն մարդկանց վերանը եւ այլն, եւ մենք ընդունում ենք մեր մեջ, ահա այս խոնարհությունով մոտենանք եւ այս հաղորդությունը կլինի իրոք հաղորդություն Քրիստոսի հետ, իրոք միասնություն Քրիստոսի մարմնի արյան հետ, Քրիստոսի եկեղեցու հետ, եւ Աստված կփառավորվի մեր մեջ։ Մեր նպատակը սա թող լինի, որպեսզի Աստված փառավորվի մեր մեջ։ Եվ երբ որ Աստված փառավորվի մեր մեջ, Պողոս Առաքյալի գրած կատարյալ ուրախությունը կլսվի մեր սրտերի մեջ։ Մենք այսօր դարդ ենք անում, նեղվում ենք, որտեղ ինչ որ դիրքեր ենք ուզում գրավենք, ստացումա չի ստացում, որ ստացում էլա նայում ենք, հանկարծ մեկը չգա մեր տեղը, չվեկալի բան։ Բայց որ մենք խոնարհվենք, ոչինչ դառնանք, ոնց որ Քրիստոսը ոչինչ դառավ, Աստված մեզ կբարձրացնի եւ Աստծո ուրախությունը, կատարյալ ուրախությունը մեր սրտերի մեջ կլինի։ Իմ կարծիքով ուզում ենք ուրախ լինենք, չէ՞։ Ուզում ենք երջանիկ լինենք։ Եկեք խոնարհվենք, սա է ճանապարհը, թող Տերը փառավորվի մեր միջոցով եւ մեր մեջ ամեն ինչ։